Առանց զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է վերելք տեղեկատվական վերլուծական կենտրոնի քաղաքական մեկնաբան Հայկ Խալացյանը, բարձրաց պարոն Խալացյան, շնորհակալ եմ վերաբերվել ընդունելու համար, երեք էլի հայկական մեդիադաշտը, սոցհարթակները, այսպես ալեկոծվում էին Լավրովի հայտարարությունից հետո, որում Լավրովն ասել էր, որ Ադրբեջանը վերադարձրեց իրեն պատկանող 7 շրջանները, որոնք օկուպացրել կամ զբաղեցրել էին հայկական ուժերը. Չնայած այնտեղ կար նաև պրոհայկական դիրքավորում, ինչ-որ հատված կար, դրա մասին դեռ կխոսենք, բայց լավ, Լավրովը ինչ ասեց, որ Հայաստանի իշխանությունները չէին ասել, Լավրովը ինչ ասեց, որ Պրահայում Փաշինյանը Ալմատայի այդ հրճակագիրը մեջ բերելով չէր ասել, որ Հայաստանում այդպես ոգևորվեց հանրությունը։ Նույնիսկ ոչ միայն Փաշինյանը, մենք թե բազմից ենք տեսել իշխանության հետ կապված անձինք, ու այդ միտքն են առաջ տանում, որ հիմա մենք են վաղ վերս լեք, ինչու եք նեղանում, հիշում եք, չէ, չեմ ուզում անունների շատակի մարդկանց, այդ ինչ սկանդալները և այլն։ Լավրովի հետ կապված, տեսակ, ես երկու մասի կբաժանեմ պատասխանում, երկու բացատություն կա դրան, երկուսն էլ իրար հետ փող կապված են։ Մեկը, ինչպես դուք նշեցիք, փաստացի նա ասաց այն, ինչ Հայաստանի իշխանությունները ասում են։ Տեսեք, շատերն են քննադատում Նիկոլ Փաշինյանին, որ օրինակ նույն նոյեմբերի 9-ի Երակում համաձայնագրում կետ կա, Հայաստանը պարտավորվում է դուրս բերել իր զորքերը։ Ու դա շատ կարող շատ բացասական հետևանք ունենա ու բերում է այս մտքներին և ոչ միայն, այս էլ է փառքը, որովհետև ամենի գետերից մեկում ասում Հայաստանը պարտավորվում վերադարձնել Քարվաճարի շրջանը։ Հա, դա որովհետև միջազգային դատարանում է վալին կօգտագործվել է Հայաստանի դեմ։ Այդ նույն դեպքում, օրինակ, Խելացի մարդը կգրել Հայաստանը պարտավորվում է համոզել Լեռնային կամ Արցախի Հանրապետության իշխանությունը կամ Արցախի իշխանությունը, որ իր ստորաբաժանումները, իր ուժերը դուրս բերի այդ ասել, օրինակ, հասկանում ես, որ ի վերջո այդ խնդիրները չլինի, բայց մենք տեսնում ենք, որ մարդիկ նույնիսկ այդ մարդուկների մասին չեն մտածել, կարևորը ստորագրելն է։ Դա մեկն է, որ փաստացի նա ասել այն, ինչ որ Հայաստանի իշխանությունները արդեն ասում են, բայց երկրորդը իմ կարծիքով նույնիսկ ավելի կարևորը, Լավրովի այդ հարցազրույցում հնչեցած մտքերը, ինչպես ես մի քանի անգամ արդեն ձեր հետ եմ ասել, որ տեսնելով այն ճգնաժամը, որ կա հայ-ռուսական հարաբերություններում, ինչպես է փոխվում հրետորաբանությունը ռուսական պաշտոնակարար անձանց, ի դեպ դա ի պատասխան Հայաստանից հնչող այսպիսի հայտարարությունների, մեսիջների, որոնք գործողությունների, որոնք շատ բացասական են ընկալվում, որ վերջնորին մենք տեսնում ենք այդ ԵՄ-ի դիտորդների խմբի հետ կապված Ռուսաստանի հետ զարգանքը, հարբ զորավարժությունների հետ կապված ընդհանրապես այն մտքերը, որ գիտեք ինչ դա սպառնալիք է Հայաստանին, Մոսկվա չգնալ բանակցության, դա արդեն Մոսկվայի կողմից հստակ ընկալվում է, եթե նույնիսկ չնայած չեմ կարծում, որ այլ միտք ունեն Հայաստանի իշխանությունները, բայց Մոսկվայում դա արդեն հստակ ընկալվում է, որ մի մասը ծրագրի, որի նպատակն է դուրս մղել Ռուսաստանը Հայաստանից եւ տարածաշրջանը։ Հիմա տեսեք, դուք հետաքրքիր դիտարկում արեցիք, ընդ որում հիմա ես հիշեցի, որ նախկին բոլոր փաստաթղթերում Արցախի հարակից շրջանների զորքերի դուրսբերումը նշում էր հայկական ուժերի դուրսբերումը, չէր ասում Հայաստանի զինված ուժերը, ասում էր հայկական ուժերի, այսինքն ֆիքսելով, որ դա չունի ինչ-որ Հայաստանի հետ կոնկրետ կապ, այլ հայերի պատկանող զինված ուժերը։ Մենք միշտ ասել ենք, մեր բանակային տեղչիկ, այնտեղ կամավորներ են և այլն և այլն։ Հիմա մյուս դրվագը հետաքրքիր է, որ Լավրովը իր խոսքում ասում է, Ադրբեջանը վերադարձրել է իրեն պատկանող 7 շրջանները, այսինքն բաց թողնելով նախկին Լղիմ տարածքը, եւ սա օրինակ հայկական դիվանագիտությունը կարող էր օգտագործել, նաեւ սա Հայաստանում պետք է քննարկման առարկա դարձրել։ Ինչը Ադրբեջանում քննարկման առարկա դարձել է, որովհետեւ ադրբեջանական մեդիա հարթակներում քննարկում են Ալիևի խոսքերը, հենց այդ դրվագը, թե դա թե ինչու էս միայն 7 շրջանների մասին խոսում եւ ոչ Արցախ, ամբողջ Արցախի մասին։ Դե մենք գալիս ենք դրան, եկեք հիշենք, որ նույն ռուսական առաջարկը, որ խաղաղության այդ պայմանագրի առաջարկը, որում առաջարկվում էր, ամրագրվելու էր, որ Արցախի կարգավիճակի հարցը թողում ենք ապագայի համար, ապագայում կորոշենք, և Բայրամով նույն իր տարեվերջյան հարցազրույցում ադրբեջանական ԶԼՄ-ներին հստակ նշել, դա մեր համար կատեգորիկ անընդունելի տարբերակ է, մենք երբեք դա չենք ստորագրի։ Եվ նույն Լավրովի խոսքերը, երբ որ ասում իր ասուլիսում, ասում է, մենք Հայաստանին առաջարկել ենք այդ տարբերակը, բայց Հայաստանը գնաց, Նիկոլ Փաշինյանը գնում է Պրահայում, լրիվ այլ համաձայնության է գալիս, Ալիևի հետ գալիս են Սոչի, մեզ ասում են, դե մենք արդեն դեպ պայմանավորվել ենք, հետո մեզ առանձին ասում են, դե մենք համաձայն ենք ձեր տարբերակին, բայց ասում այդպես միջազգային հարաբերություններում չի լինում, մենք չենք կարող ձեր փոխարեն
առանց ձեր օգնության, փաստացի դա էլ էր ասում։ Տեսեք, նույն կարգավորման հարցում Ռուսաստան մի կողմից Հայաստանի իշխանությունները ասում են, դեմ ենք համաձայնենք ռուսական տարբերակին, թող իրենք իրականացնեն։ Բայց Ռուսաստանը չի կարող, օրինակ նույն Ալիևը կարող է կանգնել Պուտինին, ասի գիտես ինչ, ես արդեն Փաշինյանի հետ պայմանով, նա համաձայն է, դու ինչու ես իր փոխարեն տարբերակ առաջարկում, եթե այս մարդը արդեն համաձայնվել է այլ տարբերակին։ Ընդ որում Պրահան և ռուսական առաջարկը, եթե համատենք, այսպես է ստացվում պատկերը, Փաշինյանը փորձում է հանձնել ամբողջ Արցախը, ռուսները փորձում են պահել այն ինչ որ 2020-ից հետո գոնե մնացել է խաղապանների վերահսկողության տակ։ Ռուսաստանը պետք է պահպանել իր ռազմական ներկայությունը։ Հասկանալը ռուսները մեր համար չեն պահպանում, իրենց համար են պահպանում։ Դամը պահպանելու համար իհարկե այդ հարցը, ունակ այնտեղ պետք է լինեն ապրեն հայեր։ Հասկանում ենք, չէ՞, որ այն տարբերակը, որ Ադրբեջանն է ուզում առաջ տանել, հայերը այնտեղ չեն մնալու։ Եվ հենց հարցը չէ՞ ծակելու, եթե հայեր չկան, դուք ի՞նչ եք անում։ Օրինակ իմ կարծիքով այս պահին, օրինակ Պրահայից հետո գլխավոր խոչընդոտը ռուս-ադրբեջանական հարցում, որպեսզի ռուսական տարբերակը գոնե արդեն մոդեռնիզացված, ավելի վատ մեր համար, քան նախկինում, առաջնա դա մենակ այդ խաղապանների կետն է, որովհետև Ալիևը հրաժարվում է երկարացնել խաղապանների գտնվելը, այն թե Ալիևը օրինակ ասի 15-20 տարի, կարող է համաձայնվի ռուսական կողմը, բայց այս պահին Ալիևը երկու ճակատով խաղ է տանում, երկու կողմերն է շանտաժանում, որ գիտեք ինչ, թե արմուտքին, թե ռուսաներին, դուք ինձ ընդհանրաց չգնաք, ես այն միշտ տարբերակը կնքեմ, բայց արմուտքում ի վերջո շատ լավ հասկանում են, որ ավելի շատ իրենց կողմը նայում Ալիևը, որովհետև տնտեսապես է կապված, թե ամենակարևորը հիշենք, որ հենց կարգավիճակի հարցի մասին, որ Նիկոլ Փաշինյանն է հայտնի խոսքը, որ միջազգային հանրությունը մեզ այս պահանջում է կարգավիճակի իջեցում, այս Բրյուսելի հանդիպումից հետո էլ։ Դա ցույց է տալիս, որ կարող է, օրինակ ես չեմ բացատրում, որ նույն արմուտքը իր ծագերում ենթադրում է, որ որոշակի ավտոնոմիա կարող է լինել եւ այլն, եւ դա է խոչընդոտ այս պայն Ադրբեջանի հետ, բայց այն, որ սկզբունքային հարցում, որ Արցախը պետք է լինի հստակ կարգավիճակի հարցը, վերջնական պետք է լուծվի մնա Ադրբեջանի կազմում, դա հստակ է արմուտքի կողմից։ Այսինքն ես այն ժամանակագրորեն այս պահին եղած դրությունն էի ֆիքսում, պարզ է, որ Ռուսաստանը եթե կարողանա հասնել նա որ Ադրբեջան 15-20 տարով երկարացնի ռուսական ներկայությունը ռազմական, իր դրությունը փոխի, որովհետև Հայաստանից որևէ դիմադրություն չկա։ Եթե ասեմ, ստեղ խնդիր այն դրանում է, որ Ռուսաստանը եթե տեսնա, որ չի կարում Հայաստանի միջոցով որևէ բան անել, ստիպված էլ եմ ասում, ոչ միայն Ռուսաստան, բոլոր գլոբալ ռեգիոնալ խաղացողներ, նույն Պակիստանը, փոցել են Ադրբեջանի հետ ընդհանուր լեզու գտնեն, որպեսզի որոշչապով իրենց շահերը ամրագրեն։ Նաև ինչն է զարմացնում, որ հակառուսական տրամադրությունը, ես չգիտեմ դուք ինչ-որ ուսումնասիրություն կամ պատկերացում ունեք, ինչ է տեղ ունենում, հակառուսական տրամադրությունները ներթափանցել են նաև այն շրջանակներ քաղաքական, որոնք հարում են նախկին երկրորդ կամ երրորդ նախագահի թիմերին, հա, եւ այս մարդիկ, եւ ես երեկ գրել էի նաև դրա մասին, որ բոլոր նախագահները բանակցել են այդ 7 շրջանների վերադարձի հարցը, այսինքն այն ինչ որ Լավրովը ասել է այդ 7 շրջանների մասով, ասել է նաև բոլոր իշխանությունները Հայաստանի, հա, նախկին, իսկ Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես ամբողջ Արցախն է հանձնել։ Այդ դեպքում այդ ո՞նց է ստացվել այդ հակառուսականության այդ թույնի ներարկումը, նաև այն շրջանակները, որոնք ավանդաբար ճիշտ ասած ուշադրություն չեմ դարձել 2-7 կամ 7 նախագահի հետ կապված մարդկանց, ճիշտ ասեմ, բայց եթե գլոբալ խոսանք այն, որ թիմակիցների մասին չեմ խոսում, ընտրողների ինչ որ աջակիցների, նայեք, դեռ մի քիչ ուրիշ է։ Մենք տեսնում ենք տեղեկատվական դաշտում ինչ է կատարվում Հայաստանը։ Մենք տեսնում ենք, որ մոդայիկ եւ տրենդի մեջ է, երբ որ դու հակառուսական ես, շատ դժվար է հակառակ այն մարդկանց, հիշում եք, հիմա գիտեք ինչ է, նմանաստում եմ 18 թվականին, երբ որ փորձում էր մարդկանց նույնիսկ լինել, նույնիսկ դեմ, նույնիսկ գլոբալ այսպես դեմ չլինելով Նիկոլ Փաշինյան, երբ որ փորձում էր մի քիչ մարդկանց ասել, եկեք մի քիչ ռեալ նայենք, էլ այնպես չի, թողել մի բան անի, հասկանանք, լավն է, վատն է, ասած աստվածացնել պետք չի, ինչպես էին թշնամական վերաբերվում, ու շատ մարդկանց համար բարդ էր իրենց կարծիքը արդեն չեն ուզում այնպես ճնշման տակ գտնվել, հիմա մոտապես մի քիչ ավելի, ինքացքով մի քիչ ավելի թեթև տարբերակով հիմա է Ռուսաստանն ընկալվում է որպես թշնամի, տրենդի մեջ է լինել հակառուսական, ու շատ դժվար է նույնիսկ այն մարդիկ, որոնք մի քիչ չեմ ասում, նույնիսկ Ռուսաստանի կողմնակից են, մի քիչ ստապ մտածելակի բան, հասկանում որ դա Հայաստանի շահերից չի բխում, իհարկե խնդիրներ կան Ռուսաստանի քաղաքականությամբ, իհարկե շատ բան մեր դու չգայց, բայց Ռուսաստանին թշնամի սարքելը ինքացքով ընդհանրապես չի բխում, վտանգավ եմ, բայց այդ մարդիկ շատերը, շատ քիչ մարդ են համաձայնվում այս պահին, իրենց կարծիքը հայտել, շատերն էլ ուզում են ցենս տրենդի մեջ լինել, էլի։ Դա, բայց թե կարծիք հայտողները իհարկե լինելու են եւ խոսելու են դրա մասին, որպես այս մարդիկ արթուր մնան։ Ես անգամ գիտեք նման զուգահեռներ ինչպես կտան, այն որ
Հայաստանում հիմա Ռուսաստանի հետ հարաբերությունների մասին խոսելը նման է նրան, ինչ միջև 2018-ը հնարավոր էր խոսել հայ-թուրքականի մասին, այսինքն չգիտեմ, ստացվել է այս քարոշությունը ռուսերին հավասարեցնել ցեղասպանություն իրականացած Թուրքիային, եւ դա ինչ որ առումով վատ հետևանքներ է ունենալ։ Ես տեսնում եմ, որ նաեւ ռուսական կողմում արդեն ռուսական հանրության շրջանում մենք վստահություն ենք կորցնում, այսինքն կա այնտեղ քննարկումներ, մարդիկ հասկանում են, այս է մեր բարեկամ երկիրը որպես ժողովուրդ։ Ես մի քիչ ուզեմ ասացին կմոտիկանամ, մի քանի հարցազրույց եմ այդ միտքը առաջ եմ տալել, ասել եմ, ստեղ ասա։ Այն, որ Ռուսաստանին ռուսներին սարքում են թշնամի, իմ կարծիքով հստակ ծրագիր է, ինչու։ Որտեղ որոշ շրջանակներ Հայաստանում, անմոտ իշխանությունում, մտադիր են Հայաստանը լավ հարաբերություններ զարգացնել Թուրքիայի հետ, մերձենա Թուրքիայի հետ, մենք տեսնում ենք, նույնիսկ պատգամավորներն են դրա մասին բաց այդ խոսում։ Ինչն է խանգարում մեզ այդ ճանապարհին, իհարկե ցեղասպանություն, իհարկե այն, որ հայ ժողովրդի մեջ նստած է, որ Թուրքը դա թշնամի է։ Համար ինչ են անում, այսպես հայտնի այդ Օվերտոնի պատուանի սկզբունքով, սկզբից ինչպես անընդունելի առաջին հայացքից գաղափարը, դարձնել ընդունելի։ Հիմա ռուսներին սարքում են թշնամի, բայց մենք հասկանալ է, չէ՞, որ Ռուսաստանի հետ կապերը շարունակվելու, թե տնտեսական, էներգետիկ, եթե նույնիսկ անվտանգային քաղաքական գործընթացում դնենք, շատ հարցեր կա, որ նույնիսկ ուզենանք էլ չեն կարող մենք մեր կամքով հրաժարվել։ Ինչ է արվելու։ Երկրորդ փուլում ասվելու, դե գիտեք, եթե մենք ռուսները մեզ թշնամի են, բայց այս թշնամիների հետ համագործակցում ենք, բայց Թուրքիա հետ պետքա չհամագործակցի, նույն թշնամին են էլի։ Հետո կասեն, դե ով ավելի կա է, չէ՞, խոսույթը ռուս-թուրքական տանդեմ։ Հա, բայց հարց է, չէ՞, ցակում։ Ես մի հատ միշտ ասում, հայտարարություն անել հեշտ է, բայց եկեք փաստին նայեք։ Իհարկե Թուրքիայի դերը Ռուսաստանի համար մեծացել է շատ հարցերում, բայց միևնույն ժամանակ այդ երկու երկրն է շատ աճաշարժանում իր այդ մտածակցում։ Ես մի հատ բան եմ փաստարկում, ասեմ, եթե այդքան լավ է իրանց հարաբերությունները, հիմա տեսեք, Հարավային Կովկաս, Լիբիա, Սիրիա, ամենտեղ իրենց շահերը բախվում են, միտեղ ասեք, որ երկու երկրները կարողացել են երկարատև մի հատ համաձայնության գան։ Չկա տես բան, իրանք հենց տեսեք, իրանք իրար հետ մրցում են, հենց տեսնում են, որ ուղղակի բախման վտանգ կա, որոշակի համաձայնության են գալիս, տակտիկական, նույն Սիրիայում, որպեսզի այդ բախումը չլինի, որովհետև իհարկե դա ձեռնտու չի, ոչ են կողմը, ոչ են, բայց եթե նրանք այդքան մոտիկ լինեն, ինչպես մեզ ուզում են դեր շնչել, ապա Լիբիայում կհամաձայնվեն, Սիրիայում մի հատ ընդհանուր համաձայնության կգան եւ այլն։ Էլ եմ ասում, ոչ թե տակտիկան, այլ երկաթը, որ իրենց բոլոր հացը փակվի, չկա, չէ՞, այդպես բան։ Հետաքրքիր է, նայ գիտեք, որ դուք ես մի բան եմ ասում, էլի հայ հասարակությունում, այսինքն օրինակ, գիտեք ինչ, ամենամեծ խնդիրը մեր հասարակությունը, որ պրագմատիզմի պակասությունն է, մենք շատ էմոցիոնալ ենք։ Ես միշտ ասում եմ, որ գաղտնիկը ինչու հայերը, երբ որ հաց անձնական է, շատ պրագմատիկ են, ունակ երեխային պետք է միտեղ դասավորել, սովորելու կամ ոչ, կնստեն մի լավ ուսումնասիրեն, լավ բուհա, ինչա, ինչ կտա եւ այլն։ Բայց այնչ հարցը գլոբալ, մեր ազգին է կապված կամ պետության, մենք անհասկանալի ռոմանտիկներ ենք, մեզ շատ հեշտ է խաբել եւ այլն, ու այդ էմոցիաները շատ է խաղում են։ Ու իմ համար մեկը միշտ բան է ռուս-թուրքական հարաբերությունում, չեն հասկանում, մեր մոտ մեզ ձեռ ոչ պետք է Ռուսաստան-Թուրքիա պատերա, լավ հարաբերություն է շատ, բայց միևնույն ժամանակ մեզ պետք չի նաև պատերազմ։ Մեր հողի վրա է լինում։ Հա, որտեվ այդ պատերազմը գնալու է հենց մեր թաթերաբեմներից մեկը մեր երկիրն է լինում։ Ահա Խալացյան, դուք ես միտքը ձեր հարցազրույցներից մեկում բարձրացրել եք եւ շատ հետաքրքիր դիտարկում եք, որը կարծում պետք է քննարկվի հայանության շրջանում, որ դուք ասում եք, որ այն հակառուսական շրջանակները պնդում են, որ ռուսներն ու թուրքերը դաշնակիցներ են, եւ հետեւաբար եթե ռուսները թուրքերի դաշնակիցներ են, ուրեմն մեր թշնամիներն են, եւ միևնույն ժամանակ այդ շրջանակները պնդում են, որ մենք պետք է հարաբերություններ կարգավորենք Թուրքիայի հետ, այսինքն եթե դու ինքդ փորձում ես Թուրքիայի հետ հարաբերություն կարգավորել, ապա ինչպես ես պահանջում, որ Ռուսաստանն իման մեծ խնդիրներ ունեցող երկիրը Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորի։ Ես դա մասն ասում, ոնակ եթե այդ նույն մարդիկ ասեն, գիտեք ինչ, Ռուսաստանը վատ դաշնակից, հա, եկեք Թուրքիայի Ադրբեջանի դեմ ավելի լավ դաշնակից կներ, ես գոնե տրամաբանությունը կհասկանան, ինչով են մարդիկ, բայց եթե դու ասում ես, չէ, եկեք Թուրքիայի Ադրբեջանի հետ մերձենանք, ու մստացում են խնդիրն են անում, չէ՞, որ Ռուսաստանը նրանց ընկերն է, մստացում են, դու ուզում ես ընկերանալ Թուրքիայի Ադրբեջանի հետ, բայց քեզ չգիտես ինչու Ռուսաստանն է խանգարում այդ ճանապարհին։ Ռուսաստանում տրամադրություններն ինչպես են փոխվել, որովհետև մենք տեսնում ենք Լավրովի խոսքից էլ հասկանալի է, որ գիտեք, կարծեք թե հիասթափված լինեն, եւ Հայաստանը իրաց համար արդեն ծանր բեռ է դարձել, որը անընդհատ խնդիրներ է միայն հարուցում։ Դա հենց այդ միտքը վերջին տարիներին շատ է հաճու, որ այն Հայաստանի հարաբերությունները չեն ապահովում գոնե որոշակի
վստահություն արդյունք է վայլում, որի դիմաց արժի գնալ լուրջ խնդիրների այլ երկրների հետ իր համար կորուստների գնալ, տնտեսական եւ այլ։ Դա համար հենց այդ եմ ասում։ Իմ կարծիքով, ինձ կարող եմ ենթադրել, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, հասկանու՞մ եք, ես ասում եմ Վերինատյանի ճշմարտություն չեմ, որ իմ ասածը դա այդպես է, բայց իմ կարծիքով, եթե նախկինում որոշ ժամանակներ Ռուսաստանում այն միտքն ենք անվոտ, գիտեք ինչ, դեկիկ Նիկոլ Փաշինյանի հետ համաձայնվենք, լեզու գտնենք, այդպես, նույնիսկ իրանք են այն հասկանում, որ չէ, այս մարդ ընդհանուր լեզու գտնել չի լինի։ Եվ հասկանում են, դա ինչ է ենթադրում, որովհետև ես այս խոսակցությունը լսել եմ, եթերից դուրս քննարկումների ժամանակ, տարբեր Մոսկվայի հետ կապեր ունեցող մարդիկ ասում են, Մոսկվային բոլոր դռների շքամուտքի վերում կարմիր լույս է վառվում Հայաստանի հետ կապված, որ վստահելի չեն, չկա որևէ հույս համագործակցության, բայց լավ, Ռուսաստանը մեծ պետություն է, Անդրկովկասում ունի լուրջ շահեր, եւ այդ շահերը կարող են զրոյանալ Հայաստանում խնդիրներ ունենալու պարագայում։ Ինչ է ենթադրում, իրենք ֆիքսել են, լավ, այս մարդը անվստահելի է, բոլորն են ֆիքսել։ Հաճախ տալիս, որովհետեւ երբ որ ես վերլեցում եմ դեպքը ինչպես են գնում, ես տեսնում եմ երկու տարբերակ, հնարավոր երկու տարբերակ, ոնց է հանգուցալուսվելու այս ամենը։ Որոշակի գործողություն են լինելու, որի արդյունքում կամ իշխանապահություն կլինի, կամ նույն Նիկոլ Փաշինյանը արդեն ստիպված է լինելու ընդհանրապես հստակ քաղաքականություն վարել Ռուսաստանի հետ հարաբերություններում, կամ կկրկնվի նույն վրացական սցենարը, ես նկատություն եմ պատերազմը 2008 թվականին, նկատում եմ բազայի դուրս բերումը, ես հիշեցնեմ, որ Հայաստանում շատ եմ օրում եմ, որ մոտ 5 տարի էմբարգո կար վրացական ապրանքների Ռուսաստան ներգրելու, ու դա եղել էր ոչ թե պատերազմի ժամանակ, այլ 2007-ին այդ գործողությունները Սակաշվիլին, Սակաշվիլիների սկզբանե նորմալ հարաբերությունները Ռուսաստանի հետ, Ռուսաստանը օգնեց Աջարյան առանց մի կարծես մեդալ է ստացել, օգնեց առանց մի կրակոցի Աջարյան վերամիավորվի, որովհետև փաստացի կարելի ասել Աջարյան այդ ժամանակ անկախ էր, այդ բոլոր քայլը, բայց հետո տեսան, որ գսկսում է գործողությունները Սակաշվիլին, որը հենց միտված է Վրաստանը փոքր Ռուսաստանից, այն ժամանակ այնտեղ էլ ռազմաբազա գտնվում, ու հենց խնդիրն է սկսել նրանից, երբ որ Սակաշվիլին հացը դրեց այդ ռազմա դուրս բերելու, դրանից հետո թե ըմբարգոն եղավ, թե սկսեցին գործընթացներ, որոնք բերեցին այդ 2008 թվականի պատերազմը։ Ցավոք չէ, սցենարը դիտարկվում է, եւ Հայաստանը անդադ, մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, չէ, Հայաստանը չի զարգացնում հարաբերությունները ըստ էության արևմուտք հետ, մենք փորձում ինչ-որ ծառայություն մատուցել, հարաբերություններ չկան Իրանի հետ, եւ ես առաջի կետով չեմ անձանվել, հենց հակառակը փորձում են զարգացնել, բայց հրապարակային չի ուղղակի գուցե։ Ու մենք տեսնում ենք, որ եթե ռուսական տարբերակը չի առաջնորդվում, դու ամբողջովին չի ստացվում, որովհետև նույն Եմեն խոսքեր տվել պատերազմից հետո 2.6 միլիարդ գումար։ Դե հիմա Ադրբեջանի խոստումը չէ, դա հենց դրա համար եմ ասում, միչև հիմա ոչ միայն այդ գումարը չտվեց, այլ նաև դա խոստացավ Ադրբեջանին, ընդ որում տպավորություն է, որ այս գումարի խոստումը տրվել է պայմանով, եթե ռուսերին այստեղից հանեք, այդպես է թե։ Ու այդպես է, բայց բացի այդ էլ, դաժե թե այդ պայմանը գցում ենք մեկում, ասում Սատանան միշտ մանրուկների մեջ ա, նա կասի շատ սիրուն թիվա, չէ, 2.6 միլիարդ, բայց մենք էլ նայում ենք, եթե նամեսան գրանտային մասը, որը անհատույց է Հայաստանի դամադրվելու, ապա համարյա նույն գումարն է, ինչ որ նախկին իշխանությունների օրոք էինք մենք ստանում, մնացած վարկերը 1 միլիարդից ավել վարկ, 1 միլիարդից ավել խոստում ներդրումների, նույնիսկ ոչ թե կոնկրետ ծրագրեր ներդրումների, օրինակ Ադրբեջանը իբր բանակցություն է վարում եւ այդ ներդրումների կապված, չնայած Հայաստան, Ադրբեջանը շատ հարուստ եկի այնպես, որ այդ 2 միլիարդը իր համար ինձ կյանքի ու մարի կբաց է, բայց նա հստակ ծրագիր ասում է էներգետիկ ոլորտում եւ ասում ախպեր, ուզում եք իմ գազն ու նավթը, եկեք շատ բաների աշկերը փակում են, Եվրոպական միությունը դրան համաձայն է, բայց ելեմ ասում, այնտեղ գոնե գիտեն այդ գումարը ուր է գնալու, Հայաստանում եւ ուսումնասիրում ես, չես էլ հասկանում այդ 1 միլիարդ ներդրումը ու է գնալու, ինչ ես դու առաջարկելու։ Հասկանալի, շնորհակալ եմ պարոն Խալոցյան, հետաքրքիր ձեզ լսել, ես հիշեցնեմ, որ զրուցումը վերել տեղեկատվական վելուզական կենտրոնի քաղաքական մեկնաբան Հայկ Խալոցյանը, ցտեսություն կանխում։